Եթերում հոգևոր զրույցներ հաղորդաշարն է, իմ զրուցակիցն է արժանապատիվ տեր Ղևոնդ Քահանա Մայիլյանը։ Այսօրվա մեր զրույցի թեման է սրբազան ավանդություն։ Քրիստոս հարյավի մերելոց։ Ոշնալ է հարությունում Քրիստոսի։ Տեր հայր որոշ կրոնական շարժումներ, ինչպես օրինակ բողոքական ուղղվածության հարանվանությունները, չեն ընդունում սրբազան ավանդությունը, ոչ միայն չեն ընդունում, այլև պայքարում են դրա դեմ։ Սակայն առաքելական ծագում ունեցող բոլոր եկեղեցիները, այդ թվում նաև հայ առաքելական եկեղեցին, ընդունում են այն։ Ուրեմն, ինչ է այս սրբազան ավանդությունը, որի շուրջ կարծիքների այսպիսի տարաբաժանում կա։ Նախ ավանդ բառի մասին, ավանդ, որ նշանակում է մի բան մեկին տալ ի պահ, այդ առումով էլ ավանդություն նշանակում է այն ամենը, ինչ որ պահ է տրվում մեկին։ Այն ավանդությունը, որի մասին դուք ակնարկեցիք, կոչվում է եկեղեցական սրբազան ավանդություն, որը ուղղափառ եկեղեցիները, այդ թվում նաև հայ եկեղեցին, պահում է և նա համարում է նույնքան սրբազան, այսինքն նույնքան աստվածածագում ունեցող, որքան որ Սուրբ Գիրքը։ Միջնադարում եղան նման շարժումներ, որոնք ասացին «Sola Scriptum», որ միայն գիրքը, միայն գիրը, բայց ուղղափառ եկեղեցին այդ կանոնը չընդունվեց։ Ինչու? Որովհետև սրբազան ավանդությունը, եթե չլիներ, չէր լինի նաև «Sola Scriptum»-ը, գիրը, սրբազան գիրը, Սուրբ Գիրքը, ի վերջո ավանդությունն է, որ պահեց Սուրբ Գիրքը, և ավանդության մենք պաշտական այն բանի համար, որ գիրքը, Սուրբ Գիրքը այսօր այդ ձևով հասել է մեզ, որովհետև ժամանակին կային բազմաթիվ այլ գրություններ, որոնք եկեղեցին ավանդապահը, որին Աստված տվել էր, պահելու համար սրբազան ավանդությունը, եկեղեցի մի կողմ է դրել, ներժել է, և դրա համար էլ, եթե այսօր մենք Սուրբ Գիրքը ունենք մեր ձեռքին, դա դրանում մենք պաշտական ենք եկեղեցուն։ Եկեղեցին այն օղակն է, որը ժամանակը կարողանում է շրջանցել, այսինքն եկեղեցուհիմնական նպատակներից մեկը, առաքելություններից մեկը կայանում է նրանում, որ նա պետք է այն ավանդությունը, որ Աստված տվել է մարդկանց, կարողանա պահել և փոխանցել հաջորդ ծերունդներին։ Այդ առումով էլ ավանդությունը կարելի է բաժանել երկու իմաստի, երկու դասի, այն ավանդությունները, որոնք ի վերջո գրի առնվեցին, դա լայն իմաստով մենք հասկանում ենք Սուրբ Գիրքը, եկեղեցական որոշումները, տիեզերական ժողովների որոշումները, և այլն, և այլն, և նեղ իմաստով այն բաները, որոնք չեն արտացոլվել գրավոր ձևով, նրանք այն տիսական սովորություններն են, ազգային սովորություններն են, որոնք ուղղակի բանավոր կերպով փոխանցվում են մինչև այսօր, որոնք անշուշտ ժամանակին գրի են առնվում, բայց և կան սովորություններ, որոնք գրի չեն առնվում և փոխանցվում են։ Այս բոլորը միասնության մեջ դիտելով, մենք երբևէ որևէ հակասության առաջ չենք կանգնի։ Մանավանդ, որ այսօր ավանդությունը չիմանալու հետևանքով է Սուրբ Գրքի զանազան մեկնաբանություններ մեջտեղ գալիս։ Ավանդությունը երբեք դեմ չի Սուրբ Գրքին, և այն ավանդությունները, որոնք դեմ են Սուրբ Գրքին, հիմնականում մարդկային մտքի ավանդություններ, եկեղեցին դրանք է ժամանակին մաքրել է, և ավանդությունը սրբազան ձևով պահպանվել է մեզ, փոխանցվել է մեզ, և մենք էլ որպես եկեղեցու անդամներ, մենք էլ որպես հայ եկեղեցի պաշտավոր ենք մեր նախնիներից, մեր հայրերից ստացած ավանդությունը նախ յուրացնել և հետո փոխանցել մեր հաջորդ սերունդներին։ Դեր հեր, կարելի է ներկայացնել որոշակի սահմանում, որը պարզորոշ կդարձնի մեզ համար, ի վերջո, թե ինչ ասել է սրբազան ավանդություն, որևէ ամփոփ սահմանում։ Կարելի է այսպես մտնել այդ սահմանմանը. Աստված իր պատգամները, որ տվել է մարդկանց պահելու համար, և այդ աստվածատուր բոլոր այդ պատվիրանական համակարգը տրված է մարդկությանը պահելու համար, և այն փոխանցելու իրենց սերունդներին, որպեսի ժամանակի մեջ բոլոր մարդկությունը տեղյակ լինի այդ ավանդությանը, որ Աստված մեզանից ի վերջո պահանջելու է։ Նախ ավանդության անհրաժեշտությունը, դա նրա համար է, որպեսի մարդը ճանաչի ինքն իրեն, ճանաչի իր Աստծուն, և կարողանա այդ ավանդության համեմատ կյանքի իմաստը, կյանքի նպատակը հասկանալ և կարողանալ շարունակել այդ ձևով, այդ համակարգի համաձայն, այդ արժեհամակարգով ապրել։ Այս առումով ավանդությունը կարելի է բաժանել երկու խմբի, ինչպես վերասացի, այն կարելի է ընկալել նեղ իմաստով, դրանք այն բոլոր սովորություններն, որոնք գրի առնված չեն, բանավոր են փոխանցվում, և մենք էլ բանավոր կերպով դա
կենսագում ապրելով կարողանում ենք սովորեցնել մեր երեխաներին եւ փոխանցել նրանց այդ բանավոր ավանդությունները։ Իսկ հետագայում թե դրանք չեն կարող գրի առնել։ Եթե անգամ դրան գրել առնում, աշուտ գրեն առնում, բայց այնի կան բազմաթիվ սովորություններ, այսինքն սոփազան ավանդության մեջ, որոնք մեզ պետք են մարդկանց սովորեցնելու ցույց տալու ու գրի առնելու կարիք չկա։ Օրինակ ինչպես խաչակնքել, այդ բաները ավանդաբար մենք ինչ տեսել ենք եւ այդպես էլ փոխանցել ենք։ Եվ դա ինչ գրելու կարիք չէ, որովհետեւ դա արդեն փոխանցվում է, պահպանվում է կապը նախկինի, ներկայի եւ ապագայի հետ։ Դա նեղի իմաստով, դա նեղի ավանդությունը։ Իսկ այն իմաստով սրբազան ավանդությունը դա այն ամենն է, ինչ գրի է արվել, ինչ որոշվել Աստծո կողմից, ինչ հրահանգվել է տեզրական ժողովներում, այսինքն սուրբ գիրքը, դա ի վերջո ավանդության մի ժամանակվա գրի առնելն է։ Մեր հայրերի գործերը, աշխատությունները, մեկնությունները, որոնք դարձյալ գրի են առնված, այս լայն իմաստով ավանդությունը մեզ անհրաժեշտ է, որպեսզի մենք իրոք կարողանանք ժամանակի մեջ անաղաշտ պահել այն ամեն ինչ Աստված պատվիրել է մեզ։ Եվ մի բան եմ ավելացնում, որ այս երկու տիպի ավանդությունները, սուրբ գրայինը և բանավորը, երբեք իրար հակառակ չեն։ Ընդհակառակ, այն ամեն ինչ հակառակ է սուրբ գրքին, այն ամեն ինչ հակառակ է սրբազան ավանդությանը, դրանք մենք միանգամից մերժում ենք։ Եվ եկեղեցու հիմնական առաքելությունն է կարողանալ պահել այս ավանդությանը երկու տեսակներ, և գրավորը, և բանավորը։ Եթե ավանդությունը ամբողջությամբ ընդունելի և ճշմարիտ մի իրողություն է, Տեր Հայր, այդ դեպքում ինչու է Քրիստոս հանդիմանում հրեաներին, ասելով, թե ձեր ավանդության պատճառով ավերում եք Աստծո պատվիրանները։ Հինգդակարանում շուշտ կան նման դեպքեր, երբ դարձյալ ավանդությունը գրի առնվել, օրինակ Ադամից մինչև Մովսես ավանդությունը գրի առնված չէր։ Երբ Մովսեսը գրի առավ հնգամատյանը, որտեղ է տուրում ավանդությունը ավանդաբար բանավոր կերպով փոխանցվել էր Մովսեսին, որ և գրի էր առել դա։ Ավելին, Հուդայի հայտնի այն համարը, առաջին գլխի 9 համարը, որտեղ հիշատակում է 5 տակարանում մի դրվակ Մովսեսի ոսկորների հետ կապված, դա 5 տակարանում չկա, այսինքն կան ավանդություններ, որ բանավոր փոխանցվել են և այդպես է հասել մինչև առաքյալներին, բայց գրի առնված չեն։ 5 տակարանյան այդ ժամանակաշրջանում հաճախ մարդիկ օգտվելով այդ նման մոտեցումներից իրենց մարդկային սովորություններն էին ուզում Աստվածային զգեստ հագցնել, Հիսուս այդ դա էր դատապարտում, երբ մարդիկ իրենց ավանդության համար անարգում են Աստծո պատվիրանները։ Եկեղեցու հիմնական նպատակն է կարողանալ զանազանել այս ամենը իրարից։ Նույն տակարանում էլ նույն գրեթե խնդիրը կա, օրինակ եթե հաշվենք, որ առաջին դարում դեռևս սուրբ գիրքը նոր կտակարանի մասով գրված չէր, հայտնի է, օրինակ, առաջին գրավոր փաստաթուղթը նոր կտակարանի, դա Պողոս Առաքյալի Թեսաղոնիկացիների առաջին թուղթն է, 80-ական թվականները, և վերջին գիրքը 90-ական թվականներին ի հայտնությանը։ Բայց առաջին դարում, ուրեմն, ինչպես են կարդացել ավետարանը, ինչպես են կարդացել տիրոջ պատվիրանները, ուրեմն բանավոր են փոխանցվել, եւ վերջնական տեսքով ավանդությունը գրի առնել հետագա դարերում, այսինքն ավանդությունը նույնքան սրբազան է, որքան եւ այն, ինչ գրի առնվեց առաքյալների կողմից, որպեսզի այդ պահպանության խնդիրը լինի անաղարտ, որովհետեւ և 2-րդ դարում, և 3-րդ դարում, և 4-րդ դարում, մինչև հիմա էլ հանդես են գալիս իբր առաքյալների անունով գրված գրություններ և այլն, զանազան այս կարգի գրությունները մեջտեղ բերում, այդ ժամանակին եկեղեցին բոլորը մի կողմ է դրել, անաղարտ պահելով այն, ինչ որ Աստվածային ծագում ունի, և Աստվածային ծագում ունեցող այդ գրքերն են, որ այսօր հասել են մեզ, նոր կտակարանի այդ 27 գրքերը և 5 տակարանի մնացած բոլոր գրքերը, այսինքն ավանդությունը կենթանի է, մինչև այսօր էլ կենթանի է, և այդ ավանդության կրողը դա եկեղեցին է, և եկեղեցին ու հիմնական առաքելությունն այդ անաղարտ պահել այդ ամենը, և ինչքան էլ նոր փոթորիկներ, ինչքան էլ նոր ուսմունքներ հիմա մեջտեղ գան, ինչքան էլ հին աշխարհը պեղեն և նոր թերթիկներ հայտնաբերեն, ինչպես վերջերս հայտնաբերվեց Հուդայ ավետարանի ինչ-որ թերթիկներ, եկեղեցին իր ավանդության մեջ իր ավանդությունը պահելու խնդրում երբեք չի շեղվի
այն առաքելությունից, որ դրված է եկեղեցուն։ Եկեղեցու հիմնական նպատակը սրբազան ավանդությունը պահելն է, եկեղեցական ավանդությունը պահելն է նրա համար, որպեսզի մենք կարողանանք Սուրբ Գրությունն Աստվածաշունչ մատյանը հասկանալ այն ձևով, ինչ ձևով Աստված պահանջում է մեզանից։ Խնդրեմ, եղավ ժամանակ միջնադարում, երբ ասացին սրբազան ավանդությունը պետք չէ, մենք առանց այդ կարողանանք Սուրբ Գիրքը հասկանալ, այնտեղ դրված ամեն ինչ հասկանալ, և գիրքը բավարար է Սուրբ Գիրքը հասկանալու համար։ Սա սխալ մտածում է։ Սուրբ Գիրքը չի կարելի հասկանալ միայն Սուրբ Գրքով։ Խնդրեմ, այսօր ամեն մի տեղից վերկացած Սուրբ Գիրքը յուրով է հասկանում և ստեղծում է նոր կրոնական շարժում։ Այդպես չի կարող լինել, Աստված չէր կարող մի բան ավանդել մարդկությանը, որ կարողանար բազմանշանակ ձևով մեկնաբանվել։ Այ ինչպես հասկանալ, ինչպես ճիշտ հասկանալ, դա Սուրբ եկեղեցական սրբազան ավանդության հիմնական խնդիրն է։ Եվ եթե մենք հազարավոր տարիներ պահել ենք այդ եկեղեցական ավանդությունը, նրա համար որպես Աստծո պատգամը, Աստվածային այդ պատվիրանները անաղար կերպով փոխանցվում են սերունդը սերունդ։ Թերևս առանձնապես այստեղ պետք է շեշտել այն հանգամանքը, որ Սուրբ Գիրքը ևս, ինչպես դուք վերը թվարկեցիք, սրբազան ավանդության սահմանման մեջ լայն իմաստով Սուրբ Գիրքը ևս պատկանում է սրբազան ավանդությանը։ Անշուշտ, օրինակ Պողոս առաքյալը Գրոս առաքյալությունում ասում է, որ ինչպես մեր Տերն է ասում ավելի լավ է տալը, քան ստե առնելը, բայց ավետարանների պատմության մեջ այդպիսի համար չկա, ուրեմն ավանդությունը կենդանի է։ Տիրոջ խոսքը առաքյալները նաև վերանացի են պահել, այսինքն սրբազան ավանդությունը եկեղեցական մեզ նրա համար, որ տիրոջ խոսքերը ճիշտ հասկանանք, և այն ինչ որ գրի է առնվել, դա այդ ժամանակվա սրբազան ավանդության վիճակը ուղղակի վերացվել թղթի, ինչու համար, դա էլ հասկանալի է։ Եկեղեցական պատմիչները հիմնականում դա մեկնաբանում են այնպես, որ ժամանակի ընթացքում հեռանալով մեր տիրոջ քարոզություններից, այսինքն առաջին դարից, այդ ժամանակահատվածից, բնականաբար վտանգ կար, որ տիրոջ խոսքերը անաղաշ կերպով չեն պահպանվի հաջորդ ծերունների համար, ուստի հարկ եղավ գրի առնել այն ամենը, որոնք լսել էին տիրոջից անմիջականորեն, հարության վկաները, թեև ավետարանիչներից երկուսը 12-ից չէին, բայց միանք էլ լսել էին իրենց ուսուցիչներից, որոնք 12-ից էին, նկատում ենք Ղուկասին և Մարկոսին, ուրեմն ավանդությունը իրոք կենդանի է, և ավանդությունը կենսունակություն ունի իր մեջ, և երբ գրի առնվեց ավետարանները, նպատակը նա էր, որ հետագա զանազան աղավաղումներից զերծ պահվեր մեր տիրոջ պատգամները, պատվիրանները, այն ավանդությունը, ինչ ինքը ավանդեց իր առաքյալներին, հայտնի Մատթեոս ավետարան 28:10-20 համարներում, որ ասես գնացեք, աշակերտ դարձրեք, այսինքն սովորեցրեք, ինչ պիտի սովորեցնեին, այն ամենը, ինչ ինքը պատվիրեց, պատվիրել էր աշակերտներին, ինչպես և ինքը ասում է այդ համարի մեջ, իսկ դա ինչպես պետք է իրենք պահեին, ուրեմն եկեղեցու հիմնական նպատակը այն ամենը, ինչ Տերը սովորեցրել էր իր աշակերտներին, աշակերտները պետք է պահեին և սովորեցնեին իրենց աշակերտներին, և այդպես մինչև մեր օրերը։ Բայց ինչպես, այստեղ հասկանալի է, որ եկեղեցու դերը և կարևորությունն է շեշտվում, որովհետև հոգեգալստյան օրը Սուրբ Հոգին երբ իջավ, Սուրբ Հոգին եկեղեցում բնակվեց, այսօր մեր եկեղեցիներում Սուրբ Հոգին է բնակվում, և Հովհանես ավետարանին հայտնի պատգամի համաձայն, և Սուրբ Հոգին ձեզ կհիշեցնի այն ամեն ինչ ձեզ սովորեցրել եմ, մենք մի քիչ տարբեր ենք ընկալում, մենք մարդկային գործոնի վրա չենք դնում ավանդության անաղարտ պահելը, այլ Սուրբ Հոգու գործունեության վրա, Սուրբ Հոգին եկեղեցում է գործում, և նրա հիմնական նպատակը այն ամենը, ինչ տեղը սովորեցրել էր, դա հիշեցնելն է, և բնականաբար եթե օտար ուսմունքներ մեջտեղ ներթափանցեն, ինչպես Պողոսի ժամանակները, Պողոս առաքյալն ասում է, դեռ հրեշտակն էլ դա և քարոզի այլ ավետարան, ինչ որ դուք ինձանից լսեցիք, զովյալ լինի։ Ուրեմն եկեղեցու հիմնական նպատակը իրոք ներդաշնակորեն Սուրբ Հոգու թելադրանքով պահել ավանդությունը, սրբազան ավանդությունը, որով մենք կարողանանք հասկանալ գրավոր սրբազան ավանդությունը, որն էլ Աստվածաշունչ Մատյանն է։ Պաստորին, Աստվածաշունչ Մատյանը ոչ միայն պարունակում է բանավոր սրբազան ավանդությունից ինչ-ինչ հատվածներ, այո, գրի առած, այլև ինքը ամբողջությամբ Աստվածաշունչ Մատյանը, Սուրբ Գիրքը, այդ թվում նաև ավետարանները մաս են կազմում սրբազան ավանդության, այո։ Այո, ինչպես վեր ասացինք, ավանդությունը երկու մասի մենք բաժանեցինք, նեղ իմաստով և լայն իմաստով, այսինքն Սուրբ Գիրքը, Աստվածաշունչ Մատյանը, լայն իմաստով դա ավանդությունն է ընդհանուր, որը գրի առնվեց և տրվեց ի պահ եկեղեցում,
միայն եկեղեցու մեջ, եկեղեցուց դուրս սրբազան ավանդությունը, այդ թվում նաև Սուրբ Գիրքը, Աստվածաշունչ Մատյանը, անընկալելի է։ Սա միանշանակ կերպով, և մենք սա տեսնում ենք այսօր ամենուրեք այս 20-21-րդ դարի մարդկանց նայելով կրոնական շարժումների պատմություն ուսումնասիրելով։ Պաստորեն, աստվածային պատվիրանների ամբողջ համակարգը, որը տրված է մեզ մարդկանցս, պահելու, կիրարկելու և սերնդեսերունդ փոխանցելու համար, դա հենց բունիսկ սրբազան ավանդությունն է։ Ինչ է տալիս մեզ դրա պահումը, կիրարկումը և սերնդեսերունդ փոխանցումը, թե անհատական կտրվածքով, յուրաքանչյուր մարդու համար և թե ազգային կտրվածքով։ Սրբազան ավանդությունը իր նեղ և լայն իմաստով, ինչպես ուզում ենք վերցնենք, մարդու համար անհատական իմաստով, դա մի կողմնացույց է, մի ուղեցույց է, որով ինքը կարողանում է այս կյանքի փոթորիկների ալեկոծության մեջ այդ օվկիանոսը կտրել և անցնել։ Եվ սա, եթե բոլոր անհատները այդ ձևով առաջնորդվեն, դա ճիշտ է նաև հասարակության համար, ժողովրդի համար, որը կրոնական իմաստով կոչվում է եկեղեցի։ Եկեղեցի ընդհանուր առմամբ նշանակում է ժողովուրդ, համայնք, մարդկանց խումբ, որոնցից ամեն մեկը իրենց գրպանում ունեն այս կողմնացույցը, որը նաև իրենց սրտի մեջ է ապրում, որը իրենց առաջնորդում է սրբության։ Եկեղեցու հիմնական նպատակն է այն բարի հանգրվան հավիտենական նավահանգիստ հասցնել իր անդամներից յուրաքանչյուրին, եղեք կատարյալ, ինչպես ձեր երկնավոր հայրն է կատարյալ։ Սրբազան ավանդությունը մենք պահում ենք, եկեղեցին պահում և քարոզում է մի նպատակի համար, մարդկանց փրկության համար, մարդկանց հասցնելու այն հավիտենական երանավետ հանգրվանը, որին մենք գնում ենք։ Մենք հայերս ինչպես ենք պահել այս սրբազան ավանդը, որ Աստծուց մեզ է տրված, և ըստ ձեզ ինչպես ենք պահում այժմ։ Իմ կարծիքով դուք շոշափեցիք շատ ցավալի մի հարց, որ այսօր, երբ մենք նայում ենք մեր այսօրվա վիճակին, կարծես թե մենք չունենք ժառանգորդը մեր հայրերի, և եթե մենք այսպես շարունակենք, մեր անկումը անվերադարձ կլինի։ Բայց փառք Աստծո, մենք հավատում ենք, որ այն գործը, ինչպես Ավետարանն էլ ասում, որ տեղը սկսեց, մինչև վերջ մեզ կհասցնի։ Մենք հավատում ենք, որ կփոխվեն, այդ ժամանակները կփոխվի, այս ծանր վիճակները կանցնեն, բայց մարդը իր կյանքից է գնում այդ ժամանակը, մարդուն պետք է միշտ հոգևոր դաստիարակության խթաններ, նա եկեղեցին իր վրա պետք է վերցնի։ Այսօրվա ցանկացած պահին, ցանկացած իրավիճակում նոր գնահատվում է մարդ արարածը, ով է նա, և ինչ է ուզում է լինի, ինչքան էլ տեխնիկական աճ լինի, ինչքան էլ զարգացվածություն լինի, էլի մարդը կարիք կունենա բարոյապես մաքրվելու, բարոյապես մաքուր մարդ լինելու, իսկ սա կարող է անել միայն եկեղեցին ավանդությունը մարդկանց քարոզելով, ավետարանական պատվիրանական այդ արժի համակարգը կյանք դարձնելով։ Ընդհանուր առմամբ այսօրվա վիճակը նա է, որ Սուրբ Գիրքը մարդկանց ուղղակի սովորեցնելու է ճիշտ ապրել։ Եթե մենք ամեն մեկս ճիշտ կարողանանք ապրել, ամեն բան լավ կլինի, և անհատի համար, և ընտանիքի համար, և ժողովրդի համար, և պետության համար, և եկեղեցու համար։ Ճիշտ ապրելու սկզբունքը դա հենց ավանդության կյանքի կոչելու սկզբունքն է, որ եկեղեցին իր վրա է դրել։ Անշուշտ այսօրվա նեղությունները, այսօրվա դժվարությունները, այդ անջրպտը, որ մենք նկատում ենք հնի և նորի, սա անշուշտ ունի իր պատմական պատճառները, բայց ամեն բան կգա իր տեղը կընկնի, եթե մենք մի քիչ հավատարիմ լինենք մեր հայրերի ավանդներին, և մեր ականջը և աչքերը ուրիշ տեղեր չդնենք, ուրիշ բաներ չլսենք, թեև լսենք, բայց մեր մտքի ցանցով, տրամաբանության խթանների միջոցով կարողանանք ճիշտ ընկալել և ճիշտ սկզբունքներ յուրացնել, և ոչ թե ամեն պատահած չակերտավոր ավետարանական ճշմարտություններ յուրացնել և այդ կյանքը ապրելու կոչել մեր երեխաներին։ Մենք հավատում ենք, որ կյանքը ինչպես երեկ, այնպես էլ հիմա և վաղը նույնն է, այդպես է ասում ավետարանը։ Հիսուս Քրիստոս երեկ, այսօր և վաղը նույնն է, հետևաբար ավետարանական ճշմարտությունների համար ժամանակը ուշ չունի։ Մենք այդ նույն սկզբունքային ճշմարտությունները պետք է կարողանանք հարոզել մարդկանց, մեր եկեղեցու անդամներին, նրանք էլ իրենց ընտանիքներին, և ամեն բան ներդաշնակությունը նորից կվերահաստատվի, և այս անցորդ բաները կգան և կգնան, բայց ճշմարտությունը կմնա։ Ճիշտը Քրիստոսն է,
մենք պետք է Քրիստոս Ավետարանը կարողանանք ճիշտ ձևով ներկայացնել, մատուցել մեր երեխաներին, որ նրանք ոչ թե լսեն կեղծ Քրիստոսների խոսքերը, իսկ դա այդպես Քրիստոս ինքը ասաց. Ասաց կգան օրեր, երբ շատերը կգան իմ անունով կասեն, ես եմ Քրիստոս, մենք չհավատանք այդ կեղծ Քրիստոսներին, այլ սրբազան ավանդությանը հետևենք, այն ավանդությանը, որը հազարավոր տարիներ պահպանված է մեր մայր եկեղեցում, այդ դեպքում մեզ ոչ մի վտանգ չի սպառնա։ Տեսնեք, դուք ասացիք, որ այսօրվա իրողությունը մեր ցավալի է, ինչու, ինչ են արել մեր հայրերը այս եկեղեցու սրբազան ավանդության պահպանման առումով, որ մենք այսօր չենք անում։ Անջերպիտ առաջացել սրբազան ավանդության ներկայացման մեջ ուղղակի անհասանելի են եղել այն բարոյական, կրոնական սկզբունքները մեր ժողովրդին, ընդհանրապես նորմեր է սկսվում հետաքրքրություն առաջանալ երիտասարդության մեջ իրենց հայրերի ասացների համար, նրանց հանդեպ ունեցած վերաբերմունքն է փոխվում, դա միանգամից չի լինում, դա երևի ժամանակ է պահանջում, որպեսզի սերունդը վերստին վերագտնի իրեն, իմանա, որ ճշմարտությունը ոչ թե պետք է փնտրել օվկիանոսից այն կողմ, այլ այստեղ, մեր սահմաններում, մեր մեջ, մենք պետք է նախ մեզ ճանաչենք, հետո նոր կարողանանք ուրիշին ճանաչել, եթե մենք մեզ չճանաչենք, ուրիշը մեզ չի ճանաչի, մենք եկեք ճանաչենք մեզ, այսինքն մեզ ճանաչել նշանակում է առաջին հերթին ճանաչել մեր ծնողներին, 5-րդ պատվիրանը տասնաբանյայի 5 դալ ասում է, պատվիր հորդ ու մորդ, որպես երկար տարիների կյանք ունենաս, այսինքն այս պատվիրանը, որ հազարավոր տարիներ առաջ տրված է մարդկությանը, մեզ համար է կարևոր պատվել հորը մոր, այսինքն ինչպես մենք պետք է պատվենք մեր ծնողներին, այն ամենը ինչ իրենք գիտեն, ինչ իրենք պահել են, այն ավանդությունը որ հասել է իրենց, իրենցից մենք պետք է դա նախ յուրացնենք և հետո դա կարողանանք փոխանցել մեր երեխաներին, այսինքն այս պարագայում մենք երկար տարիների կյանք կարող ենք ունենալ։ Իսկ եթե ծնողները աթեիստներ են տեր, այս սովետական շրջանում ապրած մարդիկ, ես անջի կարող են յուրացնել, ասենք ներկա սերունդը իրենց ծնողներից հոգևոր առումով, հավատքի հարցերի առումով, որպեսզի դեռ մի բան էլ փոխանցեն իրենց ավակներին։ Հենց այստեղ կարևորվում է հայ եկեղեցու դերը մեր ժողովրդի կյանքում։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը եկեղեցակենտրոն ժողովուրդ է, այսինքն ինչպես մենք որպես ազգ Արարատակենտրոն ենք, Արարատի շուրջն ենք ի վերջո հավաքվել և հիմա եթե կա Հայաստան, դա Արարատի շուրջն է, հոգևոր առումով մենք եկեղեցակենտրոն ենք, այսինքն մեր եկեղեցու կողքը պետք է պտտվենք, կամ ինչ որ անում ենք, մեր եկեղեցակենտրոնությունը պետք է երևա, հակառակ դեպքում մենք շատ բան կորցնենք։ Ճիշտ է, մեր ծնողները նախկինում չեն ավանդել սրբազան ավանդությունը այն ձևով, ինչ ձևով հիմա մենք ուզում ենք, որ լիներ, բայց եկեղեցակենտրոնությունը գոնե պահել են այն ժամանակին, ինչքան էլ հալածանք է եղել, ինչքան էլ հոգևորականները սպանել են անցյալ դարի 70-ական թվականներին, ճշմարտությունը չի կարելի սպանել, ճշմարտությունը կա, եղել է և կմնա, ինչքան էլ հող լցնեն ճշմարտության վրա, նա մի տեղի ծիլ կտայր դուրս կգա։ Այսինքն սրբազան ավանդությունը, որի կրիչը պաստորեն եկեղեցին է, մենք մարդիկս կարող ենք վերցնել եկեղեցուց, այո՞։ Եկեղեցակենտրոնություն 5 դա է նշանակում, մենք պտտվում ենք եկեղեցու առանցքի շուրջը, այսինքն եկեղեցուց ենք սնվում այն ամեն ինչ եկեղեցին կարողացել է պահել, իսկ այդ անցյալ դարում և ոչ միայն անցյալ 70 տարիները, այլ նաև դրա նախորդող 19-րդ դարի ընթացքում էլ այդ աթեիստական այդ շարժումը Հայաստան ներթափանցեց, այսինքն այս հակաքրիստոնական ուսմունքները ներթափանցեցին Հայաստան աշխարհ դեռ շատ վաղուց, բայց մենք մեր եկեղեցակենտրոնությունը չենք կորցրել, հայ եկեղեցին միշտ իր առաքելության սահմաններում է գտնվել անկախ արտաքին աշխարհի գործոններից, լինի 70 տարի, լինի 100 տարի, միևնույն եկեղեցին իր առաքելությունը կատարում է, այսինքն այսօր եկեղեցին անաղարտ պահելով սրբազան ավանդությունը դարձյալ պատրաստ է ներկայացնել այն այսօրվա մեր սերունդին, որոնք սովորելով, վերցնելով այդտեղից այն, ինչ անհրաժեշտ է, կարողանան փոխանցել նաև իրենց հաջորդներին։ Շնորհակալություն Տեր Հայր, թույլ տվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը սրբազան ավանդության մասին։ Իմ զրուցակիցն էր արժանապատիվ Տեր Ղևոնդ Քահանա Մայիլյանը։ Հիշեցնում եմ, որ ձեր նկատառումներն ու առաջարկությունները կարող եք ուղղել 54 88 70 հեռախոսահամարով կամ հետևյալ էլեկտրոնային հասցեով ara@vem.am։
Քրիստոս հարյավի մեռելոց։ Օրհնյալ է հարությունն Քրիստոսի։